Այդ մենք ենք ՀԿ Արցախյան գործունեությունը իրականացրել, հա, մեր իշխանությունը, այդ մենք ենք Արցախի բանակը, Հայաստանի Հանրապետության բանակը թալանում, մենք ենք դղյակներ կառուցում, մենք ենք փող աշխատում այդ ամեն ինչի մեջ, հա, մենք, լուրջ։ Կարող եմ միացնել հետ նայեք ժամանակագրական առումով, այնքան ինչքան Հայաստանի Հանրապետության այսօրվա իշխանությունն է արել Արցախի Հանրապետության համար, ոչ մի իշխանություն չի արել լավ իմաստով։ Լավ իմաստով։ Մեկ էլ այդ, ես ձեզ մի բան ասեմ, էլ առաջին իսկն է, այդ հին սկավառակը չի վաճառվում։ Այդ սկավառակի մեջ այդ զարդնիր լավ տրեկով ոչ մի բան չստացվեց։ Դու էդ արեցիք եկեղեցականի հետ, այդ դուետն էլ ոնց որ լավ չի վաճառվում, չի անցնում։ Այդ հին սկավառակը փոխելու վախտն է։ Ես հասկանում եմ, որ փնտրտուկը ասելիքի չկա, դժվար է, բայց այդ հին սկավառակը էլ չի վաճառվում։ Այդ որ ասում եք իրավական ակտերով, հարգելիները, սովետական միության մասին տարբեր իրավական ակտերում շատ երկար ժամանակ հիշատակումներ կան, և մինչև որս վստահ եմ շատ երկրներում կա, բայց սովետական միությունը գոյություն չունի, չէ՞։ Եվ հերիքը աչ պարարությամբ զբաղվեք խոսքի առումով։ Պարոն Խաչատրյան, քննարկեք, ներեցեք, բայց դուք չեք կարող իմ հետ բան քննարկել, ասեմ ինչու, որտեղ դուք խորհրդի անդամ չեք, իսկ այդ հարցը պետք է քննարկվի խորհրդում, ազգային ժողովի, և դուք խորհրդի անդամ չեք, և ասեմ ավելին ձեզնից, որևիցե մեկ միայն պարոն Օհանյանը պատիվ իրեն մասնակցում է խորհրդի նիստերին, կարող է գալ և քննարկել։ Ձեզ ընդդիմության ներկայացուցիչները խորհրդի նիստերին էլ չեն գալի, ասեմ իմանաք, եթե դրա մասին տեղեկություն չունեք։ Նորից եմ ասում, այս խոսույթը որևիցե տեղ չի տանելու, և ես կարծում եմ, որ իրոք եկել է ժամանակը այդ հարցի քննարկումը դնել խորհրդի օրակարգում և վերջ դնել այս շահարկումների հնարավորությանը։ Մտքերի փոխանակությունն ավարտեց, այժմ ձայնը տրվում է պարոն Սիմոնյանին։ Համեցեք, պարոն Սիմոնյան։